բնակելի շենքերի եւ նրանց հարակից տարածքներում գտնվող ավտոտնակների կամ արտադրական օբյեկտների միջև հեռավորությունը պետք է լինի 9 մետրից ոչ պակաս։ Սա հակահրդեհային նորմ է, որը Գյումրիում ոչ միշտ է պահպանված։ Սա էլ իր հեշտին դժվարությունները առաջ բերում արտակարգ իրավիճակներում, հրշեժ մեքենաների աշխատանքի հետ կապված։ Ցանկացած նոր շենք շինություն կառուցելու համար նախ ճշտվում է հողամասի կարգավիճակը, ապա թե ինչ է նախատեսված կառուցել։ Հետո շինության նախագիծը համաձայնեցվում է քաղաքապետարանի հետ։ Նախագիծը պետք է համապատասխանի այդ մեր ներգրավվածին եւ դեր այդ պետք է բերվի նաեւ կամ փորձականական եզրակացություն, փորձականություն, որ բոլոր նորմերի համաձայն են նախագծված, կամ եթե փոքր օբյեկտ է, ռիսկանության աշյանը քիչ է, ներգրավվում է նախագծողի կողմից երաշխավորագիր։ Չին թույլտվություն տրամադրելուց հետո էլ իրականացվում է վերահսկողություն չափորոշիչների շեղումներ թույլ չտալու համար։ Վերահսկող մարմիններն են նախագծողը, քաղաքաշինական պետական տեսչությունը եւ քաղաքապետարանը։ Եթե ինքը նորմաների խախտումներով է կառուցել նախագծային շեղումներ, իհարկե պատասխանատվություն ենթարկվելու է։ Վարչական պատասխանատվություն է, բայց եթե հետևանքներ կան, կարող է նաև դառնալ քայլական պատասխանատվություն։ Որպես կանոն շինթույլտվությունը տալիս նախագծերը նաև ներկայացվում են հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությանը, սա պարտադիր պայման է, սակայն միշտ չէ, որ կատարվում է։ Նույնիսկ այն ժամանակ ես չեմ կարող դա ասել, ու չի եղել, թե փորձենք ներկայացնել մեր կարծիքը իմանալու համար։ Շինարարական ու հակահրդեհային նորմերի խախտումները Գյումրիում շատ են, սա մասնագետները պայմանավորում են 88-ին հաջորդած տարիների խառը իրավիճակով։ Մեր քաղաքում մի քիչ էքստրեմալ վիճակ է ստեղծվել, գիտեք, չէ՞, երկրաշարժից հետո անկառավարելի էքստրեմալ վիճակ էր քաղաքում։ Եվ մարդիկ տարբեր տեղեր, ասեն, օտևանության տան խնդիր էին ուզում, եւ շատ նորմաներ խախտվել են տվյալ ժամանակաշրջանում։ Մենք շենքեր ունենք, որ ճակատային հատվածներում չունեն մուտքեր, որտեղ պետք է ճանապարհահատվածը պահպանել 6 մետր չափսը, որբիսի ավտոմեքենան կարողանա իր գործողությունները կատարել։ Իրար մոտ կառուցված շենք շինություններն ու տարբեր հաստատությունները ոչ միայն դժվարացնում են արտակարգ դեպքերի ժամանակ մասնագետների աշխատանքը, այլև խնդիրներն առավել խորացնում ու բաշտացնում են։ Կախված շինության նյութերից շենքերը դասակարգվում են հրակայունության 5 աստիճանի։ Սա է ընկած շինությունների հակահրդեհային միջտարածությունները սահմանելու հիմքում։ Կախված նյութից արդեն դեռ կա հրակայունության աստիճան։ Հրակայունության աստիճանը արդեն որոշվում է դե ինչ շինություն է։ Եվ այդ վրաշում է, ասում ենք մենք հագարդային նորմալ են, դա չի նշանակում, որ մենակ հեռավորության մասին է խոսքը։ Առաջին և երկրորդ հրակայունության աշճան ունեցող շենքերի և շինությունների միջև հեռավորությունը պետք է լինի 6 մետր, իսկ առանց պատուհանների բացվածների շենքերի պատերի միջև հեռավորությունը թույլատրում է փոքրացնել 20%, բացառությամբ 4-րդ և 5-րդ աշճանի հրակայունությամբ շենքերի։ Նույն նորմերով ժամանակավոր շինությունները, կրպակները, տաղավարները շենքերից պետք է տեղադրվեն 8 մետրից ոչ պակաս հեռավորության վրա։ Այս կետը ևս Գյումրիում չի պահպանվում, բայց մարդկային գործոնով պայմանավորված նման խախտման համար դուժ ու տուգանք չի կիրառվում, ասում են, մաշտուն օրվա հացից կտրել չեն ցանկանում։ Մարիամ Խալաթյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։